միրոպ է, տեսում չէ, իմանում ա, որ ընդ է թաղանդապատված, թե թաղանդապատված չի։ Հանոս ճրակը է տերևում է։ Ոնց ա հետևում, էլ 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 Եթե չեն է վարիք, ինչը պետք ա բլոգի Նուսակապալցելությունը նրանն է, նրանն է ցանկացած մեքենային դրսից է։ Հիմա որն է աշխատանքային, դա աշխատանքային փորձ է, ո՞նց են լրագրողները իմանում, որ որևէ դա ասում։ Դուք աշխատում եք աշխատանքային փորձով, դե ուրիշ է։ Չէ, մեր տեսուչ է այդ թաղանթը հայտնաբերել։ Աշխատանքային փորձ է, աշխատանքային կարող են գրանցել, որ դա ապակի չի ցավը։ Ինչ է, գալիս է վարորդի, ինչ է ասում։ Ասում է, առաջարկում է գնացնել դարախոսում։ Այսինքն Բարոցի ցարցնում դու թաղանթը։ Ինքը տեսնում եմ որ թաղանթով թաղանթը պատած է։ Նորից եմ հարցարի, Բարոցին գալիս ի՞նչ ասում։ Բարոցը բարձր խոսա, ինչի՞ չէ։ Լավ, ինքը ի՞նչ ասում է։ Ասում եմ։ Ինքը տեսնելուց մարդիկ կարող են գնալ, որտեղ ապակին չի թաղանթը, որովհետև չի ասում։ Չի իմանում։ Բարոց են գոր։ Չի իմանում, չի ասում, ի՞նչ, ո՞նց է որոշում։ Լավ, որ իրավական ակտով։ Դուք ճիշտ եք։ Իհարկե ճիշտ եք։ Ուզաթամը որն է պատասխան չունեն, որ իրավական չէ, որ իրավական չէ, աչկերով տեսնելու իրավական չէ, աչկերով կտեսնեք թաղանդապատված, այսինքն ապակին գնելեք, այսինքն պիտի որեք գնել, թե ո՞նց ես տեսնում թաղանդը։ Այո, ամեն ձեր գործողությունը պետք է լինի իրավական ակտով զանգված, չունեք իրավական, ես ասում եի միրոպե, մի թողեք ես վերջացնենք այն կարևոր հարցը, ամենասկզբից ասում ենք դա առօրինական։ Ամենա սկզբից ասում էիք, որ ինքնակամ են դրել վարորդները, այնից հեսա, 2002 թվից արդեն կար, որ կարելի է թաղանդապատել, 2002 թվից ճանապարհները, բայց վարորդի նստատերից հետ գտնվող հատվածը, ոչ թե արդեն։ Ոչ, գրած է ապատիների թաղանդապատել։ Մենք ունենք 2007 թվականից կանոնները, որտեղ հստակ գրած է, թույլատրվում է թաղանդապատում։ Բացել ճիշտ է, որ թույլատրվում է թաղանդապատում։ Ունենք միրոպե, ունենք օրենք, որը ասում է պետք է ստուգվի։ Հարց եմ տալի, ունենք օրենք, որով պետք է ստուգվի, նոր սկսվի համել։ Արչևի դիմապատուց բացի մեղատացա է։ Արչևի դիմապատուց Ես ներեգություն բացեմ եմ կարդամ օրենքը, երբի ճանապարհային ոստիկանությունը չգիտի այդ օրենքը։ Ճանապարհային ոստիկանությունը մարդ չի, եթե ես նկատել շատ դառնի։ Պարոն Չելինգ, այն նորմատիվները կասեք, ինչքան պետք է մկացված լինի իրավապահները։ Մկեցված, ինչքան պետք է մկացված լինի, հարցը ճիշտ չի։ Եվի ասենք, ինչքան պետք է լուսատափարծելություն ունենա, որտեղ ինչքան պետք է մկացված լինի, չի կարող անբանալ։ Բարձրի օրվակի պետք է ունենա 75% լուսատափարծելություն, բայց թաղանթ չի կարող ունենալ։ Խոսքապակում ասեմ, Արչերի դռների ապակինները եւ հետեւի դռների մնացած ապակինները պետք է ունենան 70-70% լուսատափանցելություն։ Եթե տրանսպորտային միջոցը ունի երկու կողային հայելիներ, իսկ նոր արտադրության մեքենաները գրեթե բոլոր ունեն, եթե ֆիզիկապես վարորդը չի ապահովել դրան, այդ դեպքում թույլատրվում է վարորդի նստատելից հետ գտնվող հատվածը անսահմանապակ մկեցնել, այսպես ասենք, այսինքն լուսատափանցելությունը կարող է դրանի 70%-ից ցածր լինել, բայց միայն այդ դեպքում, եթե կա երկու կողային հայելիներ։ Եվ թույլատրվում է թաղանթապատել վարորդի նստատեղից հետ գտնվող հատվածը, որովհետև կա կանոններում դրույթ նա պանովարության կարդալի քանի հատվածը։ Չէ, չէ, չեմ քանի չեմ կարդում, ներեղ ես ավարտել եմ կարդալ։ Անիմաստ է, որը ասում է, որ չի թույլատրվում վարորդի նստատեղից առաջ տեղադրել որևէ իր եւ առարկա։ Այ մարդ, հիմա դարձերի կը կուկլեքը դարձերեցի այդ թաղանդապատում, թաղանդապատման համար կանոնները հստակ առանձին կետով գրած է, թույլատրվում է սահմանված չափի։ Այդ միրոպե Պարոն Չելինգյանը շտապում է, եթե հնարավոր է, ոչ մի կարևոր հարց չկա, թեման եթե ընդհանրապես կապ